հաղթանակ, առաջին դասը երեխային, պայքարել պարտության դեմ։ Ու այդպես ողջ կյանքում մենք փորձում ենք հաղթել, ստանալ մրցանակներ, պաշտոն, սեր, հարստություն։ Փորձում են բոլորը, հաջողվում է ընտրյալներին, այլապես չեն լինի պարտվողներ։ Բայց այ քեզ պարադոքս, հաղթանակի գալուն պես մարդը կորցնում է կողմնորոշիչները ու հենց ինքն է կազմակերպում սեփական պարտությունը, որ հայտնվի ծանոթ նորմալ միջավայրում։ Հաղթողների կողքին միշտ կան ինտրիգներ և հաղթանակները թուլացնող հանգամանքներ։ Ինքը էպոխա էր, մի ամբողջ ժամանակաշրջան, դա ոչ միայն հայ ժողովրդի համար, դա ընդհանրապես ամբողջ սովետական միության, որտեղ ինքը այդ երկրի մարդ էր։ Խորեն Աբրահամյանը, երբ որ իր մեքենայից իջնում էր և մտնում էր թատրոն, ով կուզի դրսում կանգնած լինի, կամ ենդատուրա, թե պահակներ և թե դերասաններ, բոլորը ոտքի էին կանգնում, գիտես ինչ, սա ինչ-որ կար իր մեջ մի բան, որ մարդիկ հարգանքի տուրք էին տալիս, դերասանական ժամանակից եմ ասում, որ ինքը հլա դերասան էր։ Լսեցեք, ես այլևս չեմ խոսի իշխանությունների մասին, գանձի տեսնում եմ, որ դա ձեզ վախեցնում։ Բացի այդ իշխանությունները չեն, որ անին ասարսափելին։ Դրանք չեն, որ կտրում են ազատ մարդու ճանապարը, դրանք չի, որ վտանգավոր են, դրանք չեն ճշմարտության ու արդարության ամենակատաղի հակառակորդները, ճշմարտության և արդարության ամենակատաղի հակառակորդները, դա մեծամասնությունն է, համար, միահամուր, միաձույլ, մեծամասնությունը, հիմա ես բոլոր, մեծամասնությունը միշտ իրավացի է։ Ռեալիստական թատրոնի դպրոցը շարունակելու հիմքեր դրեց։ Լրիվ ռեալ, բեմում մարդ մարդիկ, ովքեր նորմալ խոսում են, փոխհարաբերությունը, ոչ թե փվականը նստեք, ելեք, բա չէ, չկար, մեջքի խաղ, բան չէ, ամեն ինչը ռեալ էր, ամեն ինչը կոնկրետ էր, կոնկրետ ֆանար կար, կոնկրետ խոս կար, կոնկրետ երգ կար, գիտար կար, ակարդյոն կար, արդեն զարգացությունը շատ հետաքրքիր էր դարձել։ Ռուսական Ռուսական ժողովրդական ինավուրց աշխատանքային հեղափոխական երկբաժ, այո, на країні це торде, я в богатій сім'ї розвилась. Ракетичный завод на мира. Is it your message? Sad. Huh? En mutanze, en gisheren, mutanahe, charke shatdan, seba chera, mi. Спасибо, спасибо. Гамо! Гамо!
ես շանվորդիկից ձրենա։ Եղավ Աբրահամյանը այդտեղ ռեալիստ էր, ինչպես շատ շատերը ռեալիստ են բեմում, բայց փողոցից եկած ռեալիզմ չէր։ Աբրահամյանի ռեալիզմը արտիստիկ ռեալիզմ էր։ Աբրահամյանի ռեալիզմի մեջ արվեստ կար, թատրոն կար։ Հետո նրա յուրահատուկ մոտեցումը բեմական եւ երգչականին։ Դա շատ ցայտուն դրսևորվեց, երբ Հրաչ Աղապլանյանը բեմադրում էր Քաջ Նազար։ Այդ ներկայացման մեջ մի երկու-երեք երկկար, որի մենակատարը ինքն էր։ Նու ամենատարածվածը եւ ճանաչվելին դա սա էր։ Այաման, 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 թակավոր լինելուց լավ բա։ Երխմիր քեզ վարաշարունակ, աշխարհը խալի է մոտի տակ։ Աշխարհը հենց ես եմ ինչ աշխարհ, աշխարհը քիչ է ինձ համար, բոլորն են աղոթում ինձ արդեն, կարող է աստված եմ չգիտեմ։ Եվ մի երգ էլ կար, երբ որ արդեն մասսայական հիպնոզ է այստեղ չտեսնված տեսարան էր դրա հրաշնիկից, ամբողջ բեմը, ամբողջ թատերախումբը եւ նույնիսկ ուսանողներ հրավիրված որպես մասովկա, այդ հարցակվում էր դահլիճի վրա։ Գնանք կոտրենք, ջարդենք, փշրենք հանուն արդարության, ուրիշների հողը խլենք հանուն արդարության, ուրիշների կանանց գրկենք հանուն արդարության, արդարության հերն անիծենք հանուն արդարության։ Ես իմ գործի հետ կատակ չեմ անում, ես իմ գործը սիրում եմ, իմ գործը ինձ համար սրբություն է։ Բոլորին չի նշանակում, որ եկեք կոշկները անենք, հետո մտնենք թատրոն, բայց ինչ որ մտնելուց հետո ինչ որ մի բան պիտի փոխվի։ Փապազյանը խաչակնկում էր, մինչև այսօր ես չգիտեմ, մուտքի ծառա եւ բեմ պետք է մտներ, խաչակնկում էր։ Ուրեմն Բաբկենը ինչ ռեալիստական դերասան, թեպետ ռոմանտիկ աշխարհը շատ էր իր մեջ, շատ սիրում էր կյանքը։ Նրան բնութագրելու առաջին հատկանիշը ես կարող եմ ասեմ, որ Աստված շատ մեծ հոգի էր պարգևել։ Խորեն Աբրահամյանը 50 տարի հետաքրքիր էր, 50 տարի լինել հերոս, կամ հերոս, սա ֆենոմենալ երևույթ է։ Ինչի, որտեղ ես միշտ այդ հարցը տվել էի, ինչ ա պատահել, ինչի հենց այս մարդը այս երկար ճանապարհը անցնում է եւ միշտ ժամանակակից է մնում, որովհետև իրեն հետաքրքիր էր ապրել։ Հիմա իմ մոտ մի հատ երկտող է առաջացել, որ դա հենց ես մտածել եմ Խորեն Աբրամյանի համար կամ իրեն մասին, որ դերասան կա լույսերի տակ մթության մեջ, դերասան կա մթության մեջ լուսավոր, դա Խորեն Աբրամյանի մասին է։ Նա ինչքան էլ որ լույս լիներ կամ չլներ, ինքը լույս էր իրեն տեղով։ Խորենը, որ գնում էր այդտեղ, միտեղ որտեղ այդպես ավելորդություն էին, իրենք իրենց էին ավելորդը զգում։ Բավական է ինքը հայտնվեր, որովհետեղ կապ չուներ, արդեն այդ տարածքը լցվում էր իր էներգիայով։ Առաջին իսկ ներկայացման ժամանակ, երբ ես կուլիսներում կանգնած էի մինչև բեմ այդ մուտքի առաջ, հանկարծ Խորեն Բաբկենիչը անցավ եւ հետ վերադարձավ, նայել էր գնում դեպի բեմ։ Վերադարձավ, նայեց ինձ եւ ասաց, որ Արմեն, ասաց, ինչա կատարվում քեզ հետ, որովհետեւ գույնդ լավ, գույն չի, լավ բան չի, դու սպրտնաց ես, հա, ինչ ա եղել, ասաց, դե Խորեն Բաբկենիչ, վախնում եմ, ինչ չգիտեմ, ասաց, պետք չի վախենալ, իհարկե պետք չի վախենալ, ասաց, բան արա, դու երիր վճռակ ան, դու պետք ա գնաս պատերազմի։ Նորից մի քանի քայլ անելուց հետո կանգնեց ու վերադարձավ, նայելով շուրջը ավելի կամաց տոնով ասաց, դու գիտես ես չեմ վախենում, Շամպես վախենում եմ։